Արդեն հասել էի տան բակ ու ուրախացած, որ ժամը 8-ի կողմերը կարողացել եմ տուն հասնեմ, մեկ էլ նորություններն եմ թերթում ու ինչ տենամ, Կալուգայի Սաբոյի թիմակից Գոհար Ղումաշյանը ասել ա, որ Ռոզալիա Աբգարյանին, ում որ տելևիզոր էր տալի այն հայտնի ձայնագրության մեջ, ոչ թե էս տարվա հունիսի 17-ին կայանալիք նրա ծննդյան օրվա նվեր էր տալի հեռուստացույցը, այլ նախորդ հունիսի 7-ի նրա ծննդյան նվեր էր տալի էս տարվա ապրիլին, մարտին կամ փետրվարին։ Ժողովուրդ ջան, հարգելի պարոն Կալուգացի Սամո, ձեր քաղաքական թիմը իրապես կարողացել ա կառուցել կրկես։ Կրկես։ Ես չգիտեմ, թե դուք ինչով եք զբաղվում շաբաթ կիրակի օրերին ձեր քաղաքական թիմով, բայց իմ համար գերակնհայտ ա, որ եթե դուք որոշեք ներկայացումներ տաք ձեր կողմից 15 տարում կառուցած կրկեսի շենքում, այնտեղ ամեն ձեր ներկայացման ուղղակի անշլագ կլինի։ Ասում ա, անցած տարվա հունիսի նվերը այս տարի գարնանն էի տալու։ Ֆանտաստիկ, ասեք, 10 ամիս ա ընդամենը անցել, հեչ, հեչ, հեչ։